Բարոյցես իմ հաղորդաշարի հարգելի հյուրեր եւ հետևորդներ, մինչեւ բուն թեմային այսօրվա անցնելը ես ցանկանում եմ պատասխանել երկու հարցի, որ ինձ հաջողակ են տալիս իմ հաղորդաշարը սկսելուց արդեն հետո։ Նախ եւ առաջի հարցը, որ շատերը հարցնում են, ինչ օգուտ ունեմ կամ ինչ եկամուտներ ունեմ այս հաղորդումը կազմակերպելուց հետո։ Շատ ծիծաղելի է, բայց ուզում եմ հիշեցնել, որ նայեն նորից դիտեն առաջին հաղորդումս։ Ես ասեցի, որ ամեն ինչ իմ գիտելիքները, փորձը ես տրամադրում եմ գյուղացիներին, ֆերմերներին, մասնագետներին, ովքեր հետևում են, լսում են, կարող են օգտագործել եւ մեր քննարկումների ժամանակ առաջացած հարցերի ընթացքում մենք կարող ենք սովորել մեկը մյուսից ինչ-որ բան։ Ընդհանրապես աշխարհում բարեգործությունը դարել է արդեն գործընթաց, դարձել է արդեն ապրելակերպ, եւ ես էլ իմ գիտելիքները տրամադրելով ցանկանում եմ մի բան սովորեն, մի բան լսեն, ես էլ իրենց մի բան սովորեմ, եւ խորհուրդ կտամ նման մարդկանց, որ զբաղվեն նաեւ բարեգործությամբ իրենց ոլորտում։ Եվ երկրորդ հարցը, որից տվել է իմ հետևորդներից, հարգելի հետևորդներից մեկը, որ ցանկալի կլներ սերմերի ծլունակության մասին երբ խոսում էի, նաեւ խոսեի ծլման էներգիայի մասին։ Ճիշտ ասած, ես համարում եմ դա նեղ մասնագիտական տերմին, նեղ մասնագիտական, այսպես տեղեկություն, դրա համար չասեցի, բայց երկու բառով կարող եմ ասել։ Դա միայն հետաքրքիր կլինի մասնագետներին։ Գյուղացիներին հիմնականում հետաքրքրում է ծլունակությունը, թե ոնց է ծլունակությունը, դաշտային ծլունակություն եւ այլն։ Ընդհանրապես ծլման էներգիան դա ծլած սերմերի քանակն է դաշտում որոշակի ժամանակահատվածի ընթացքում։ Ահա այս ժամանակահատվածը սովորաբար 3-ից 15 օր է, այսինքն սերմերի մեծ մասը ծլում է 3-ից 15 օրվա ընթացքում։ Միգուցե ասեն գազարը 20 օրում ծլի եւ այլն, բայց միջինը դա է։ Ահա սերմերի ծլման էներգիան հաշվում են, թե երրորդ օրը ծլել է սերմերի ընդհանուր քանակի 20%-ը, չորրորդ օրը 30%-ը, 5-րդ օրը եւս 10% եւ այսպես շարունակ մինչեւ 100% լրանալը։ Երեքը բազմապատկում են 20-ով, հետո գումարում են 4-ը բազմապատկում են 30-ով եւ այսպես հետո բաժանում են օրերի ընդհանուր քանակի վրա։ Ստանում են 80-ից 90-95% այսպես ծլման էներգիա։ Շնորհակալություն ամենանդեպս ձեր հարցերի համար, դուք կարող եք էլի գրել ինձ եւ ես կպատասխանեմ սիրով ձեր հարցերին։ Այսօրվա թեման ես ընտրել եմ մի շատ կարևոր թեմա, որը կոչվում է թունանյութեր եւ պարարտանյութեր։ Գյուղատնտեսության մեջ օգտագործվող թունաքիմիկատները եւ պարարտանյութերը։ Սա շատ հետաքրքիր, շատ ընդարձակ եւ ընդլայնված շատ մեծ թեմա է, որի մասին ես առանձին հաղորդումներ կազմակերպեմ։ Հիմա արդեն անդրադառնանք մեր բուն թեմային։ Այսօրվա քննարկման թեման է լինելու թունաքիմիկատներ եւ պարարտանյութեր։ Ընդհանրապես ինչ են թունաքիմիկատները եւ պարարտանյութերը, որ օգտագործվում են գյուղատնտեսության մեջ։ Ուրեմն թունաքիմիկատները կամ թունանյութերը դրանք նյութեր են բնական կամ արհեստական ծագման, որոնք նախատեսված են վնասակար օրգանիզմների ոչնչացման, ճնշման համար։ Ահա գյուղատնտեսության մեջ օգտագործվող թունանյութերը դրանք նախատեսված են ոչնչացնելու վնասատուներին, հիվանդությունների հարուցիչներին, տարբեր վնասակար մոլախոտերին, ինչպես նաև տաքարյուն վնասակար կենդանիներին, առնետներին, որոնք մկներին, որոնք նաև բերքն է ոչնչացնում։ Ահա այդ թեման է այսօր քննարկվելու եւ հատկապես ուզում եմ կանգ առնել այդ թունանյութերի եւ պարարտանյութերի վնասակար ազդեցության մասին հատկապես մարդու վրա, որովհետեւ գյուղատնտեսության մեջ եթե կիրառում է մի բան չափի նորմայի սահմաններում բույսերի վնասատուների կամ հիվանդությունների դեմ կամ որպես սնուցում դա նորմալ է, բայց հենց որ կիրառում է բարձր դոզաներով, ահա դա արդեն կարող է հանգեցնել վնասակար հետևանքների։ Դիտենք մի տեսահոլովակ, հետո մենք կշարունակենք մեր զրույցը։ Ահա դուք տեսնում եք այս տեսահոլովակում, դա երկու թույն վաճառողների խանութներում է այսպես նկարվել, շատ կարճ, ինչքան
տարատեսակ ու ինչքան բազմազան ու ինչքան շատ թունանյութ կա դրված այդ խանութներում։ Բայց պատկերացրեք, որ ես որ աշխատում եմ արդեն երկար ժամանակ գյուղատնտեսության մեջ եւ զբաղված եմ թունանյութերի ներկրման, գրանցման աշխատանքներով, ես հաճախ սարսափում եմ, թե ինչքան թույն է ներմուծում Հայաստան, ինչքան թունանյութ է գալիս գյուղատնտեսության համար, բայց այդ բոլորը, եթե կիրառվի նորմայով ու ժամանակին, դա շատ լավ կլինի։ Սակայն կիրառողները, գյուղացիները, ֆերմերները, օգտագործողները դրանք շատ հաճախ կիրառում են բարձր դոզաներով։ Ահա այդ բարձր դոզաները բույսը չի կարողանում յուրացնել ու նստվածք է տալիս պտուղներում, եթե բանջարեղենների տերևներում, տարբեր օրգաններում եւ մարդը օգտագործելով հանգեցնում է ծանր հետևանքների։ Բոլոր հետևանքները մարդու վրա ես բաժանել եմ 3 հիմնական մասի։ Առաջինը դա մահացու ազդեցությունն է։ Մահացու ազդեցությունը կամ կոչվում է նաև լետալ։ Յուրաքանչյուր թունանյութի, թունաքիմիկատի բնութագրի մեջ, ինֆորմացիոն տեղեկատվական թերթիկի մեջ կա գրված, թե ինչ քանակություն է մահացու դոզան համարում, կամ LD50 է կոչվում, կամ MD50։ Հաջորդ ազդման ձևը դա կանցերոգեն ազդեցությունն է, որ թունանյութերը, վտանգավոր նյութերը ազդեցություն են թողում տաքարյուն կենդանիների, մասնավորապես մարդու օրգանիզմի վրա։ Կանցերոգեն ազդեցությունը դա այն ազդեցությունն է, երբ թունանյութերի ազդման, դրանց ազդեցության տակ օրգանիզմում մի քանի ամսից մինչև մի քանի տարի անց նույնիսկ հայտնվում են ուռուցքներ, քաղցկեղածին նյութեր, քաղցկեղածին հյուսվածքներ, քաղցկեղ եւ այլն։ Եվ երրորդ ձևը դա մուտագեն ազդեցությունն է։ Մուտագեն նշանակում է, որ տարբեր թունանյութերի ազդեցության տակ հնարավոր են առաջանալ ժառանգական փոփոխություններ, այսինքն մուտացիաներ։ Դա հատկապես վտանգավոր է նման թունանյութերի կիրառումը երիտասարդ երիտասարդների կողմից, եթե դրանք աշխատում են նման թունանյութերի հետ։ Այդ թունանյութերը ազդում են երիտասարդների բազմացման օրգաններում գտնվող ժառանգակի նյութի վրա եւ առաջացնում են տարբեր փոփոխություններ։ Հիմա մի քիչ խոսենք պարարտանյութերի մասին։ Ինչ են պարարտանյութերը կամ ինչի այդքան կարևոր է դրանց մասին այդքան քննարկելը, խոսելը։ Պարարտանյութերը թվում է թե անվնաս, այսպես նյութեր են, որոնք նպաստում են միայն բույսերի աճին, զարգացմանը, բերքը ավելացմանը, բայց եւ այնպես հիմա քննարկենք դրանց բացասական ազդեցությունն մարդու օրգանիզմի վրա։ Ընդհանրապես պարարտանյութերը դրանք քիմիական միացություններ են, բնական կամ արհեստական ծագման, որոնց մեջ եղած սննդատարերը, որոնց մեջ եղած էլեմենտները բույսերն օգտագործում են իրենց օրգանիզմի կառուցելու, բերք ձևավորելու, սերունդ տալու համար։ Ինչպես թունաքիմիկատները, պարարտանյութերը նույնպես դասակարգում են եւ դասակարգում են 3 չափանիշներով՝ ըստ ազդեցության բնույթի, ըստ ծագման եւ քիմիական կազմի։ Որն է պարարտանյութերի ուղղակի ազդեցությունը եւ որոնք են այդ ուղղակի ազդեցության պարարտանյութերը։ Ուղղակի ազդեցությունը դա դրանց մեջ եղած սննդաէլեմենտների, սննդատարերի կիրառումն է, որ բույսերը վերցնում են անմիջապես, կառուցում են իրենց օրգանիզմը, աճը զարգացում են ապահովում եւ նաեւ մարդուն ապահովում են սննդարար, քաղցր համեղ բերքով։ Իսկ անուղղակի ազդեցությունը հողի որակի բարելավումն է, լավացումն է, օրինակ օրգանական պարարտանյութերի կիրառումը, գոմաղբի, թռչնաղբի, տորֆի եւ կոմպոստների կանաչ պարարտացման կիրառումը հանգեցնում է հողի որակի լավացման, գիպսի, կրի կիրառումը հողերի թթվայնությունը վերացնում եւ այլն։ Սա անուղղակի ազդեցություն է։ Ըստ ծագման դրանք լինում են տեղական եւ արդյունաբերական կամ արհեստական։ Տեղական պարարտանյութերը դուք արդեն գիտեք, դրանք գոմաղ, թռչնաղ, կոմպոստներ եւ այլն, եւ երկրորդը ըստ քիմիական արտադրության մեջ ստեղծված այս պարարտանյութերն են արդյունաբերական, դրանք են ամոնիակային սիլիտրան, սիլիտրաները, կալցիումական սիլիտրան, 20-20-20, 12-12-36 եւ համարյա պարարտանյութերը բոլորը ինչ որ դուք տեսնում եք թույների խանութներում գնում եք, մեծ մասը։ Իսկ ըստ քիմիական կազմի, քիմիական, այսպես բաժանման լինում են օրգանական եւ հանքային։ Օրգանականները դրանք տեղական պարարտանյութերի նման դրանք օրգանական ծագում ունեն, տորֆը, կոմպոստները, գոմաղբը, թռչնաղբը, ինչպես նաև կանաչ պարարտացումը կամ սիդերացիան։ Հիմա ուսումնասիրենք պարարտանյութերի բացասական ազդեցությունը, ինչու՞ն է կայանում դա, ինչու ենք վախենում այդքան, ինչու են այս տրամադրել այս բավականին ժամը
ձեզ զբաղեցնելու բացատրելու համար, որովհետև պարարտանյութերը թունաքիմիկատների նման կազմված են էլեմենտներից, իսկ այդ էլեմենտների ավելցուկը միշտ վնասակար է։ Ընդհանրապես գոյություն ունի բնության օրենք, ամեն ինչ պետք է չափի մեջ լինի։ Բույսերի աճման զարգացման ընթացքում հողից բույսերը տանում են որոշակի քանակությամբ սննդատարեր։ Ահա սննդատարերը պետք է վերադարձվեն հող, որպեսզի ապահովեն նորմալ աճ, զարգացում, բարձր բերքատվություն եւ սերունդը իրենց, այսինքն սերմերը եւ սերունդը իրենց սերմերի մեջ գտնվող սաղմը նորից պետք է զարգանա, բայց մեր գյուղացիները, մեր ֆերմերները չափից դուրս են հաճախ կիրառում եւ դա կարող է հանգեցնել ու հանգեցնում է բացասական հետևանքների։ Տարբերությունը միայն նրանում է, որ թույների վնասակար ազդեցությունը, որը բացատրում է կարող է լինել 3 ձև՝ լետալ, այսինքն մահացու, կանցերոգեն եւ մուտագեն, երբեմն թունավորումներ են առաջանում եւ այլն, մարդիկ տեսնում են։ Պարարտանյութերինը չեն երևում, չի երևում այդքան շուտ եւ չեն տեսնում մարդիկ, բայց հետագայում դա ազդեցությունը կարող է լինել կանցերոգեն ազդեցության։ Ինչպես է դա տեղի ունենում։ Բոլորս գիտենք, որ պարարտանյութերի մեջ ամենագերակշիռ մասը դա կազմում են ազոտական պարարտանյութերը։ Ազոտական պարարտանյութերը, որոնց հիմնական առույցի բաժինը ազոտական թթվի աղերն են կամ նիտրատները, որոնցից ամենատարածվածը կալիումի նիտրատը, կալցիումի նիտրատ եւ այլն։ Ահա դրանց կան չափեր կան, որոնք պետք է կիրառել բույսերի աճը, զարգացման տվյալ փուլում ապահովելու համար։ Ինչպես տեսնում եք նկարում, պատկերված են գեղեցիկ, առողջ, փայլփլուն, այսպես ասենք, գրավիչ, ախորժաբեր պտուղներ, սակայն մենք չենք կարող դատել դրանց քիմիական կազմի մասին։ Եթե միայն կարող ենք ասել անալիզներից հետո, ահա այդ անալիզներից հետո միայն կարող ենք ասել, թե ինչքան է դրանց մեջ թունավոր նյութերի մնացորդային քանակները, պարարտանյութերի, հատկապես նիտրատների քանակությունը, որը կարող է հանգեցնել կանցերոգեն ազդեցության։ Բանը դրանում է, որ նիտրատները իրենք այսպես բնույթով չեզոք են, բայց միանալով թթվային ռեակցիայում միանալով ամինաթթուների հետ առաջացնում են նիտրոզոամինային միացություններ, բայց դա տեղի ունենում հերթական իրար հաջորդող բարդ ռեակցիաների հետևանքով, որ սկզբի դրանք վերածում են նիտրիտների, հետո նիտրոզոամինների, որոնք աղիքային, քաղցկեղային հյուսվածքների ախտահարման, այսինքն քաղցկեղի առաջացման պատճառ կարող են հանդիսանալ։ Մինչև այս նկարներին, պատկերներին անդրադառնալը, ես մի քանի խորհուրդներ տամ, ամփոփիչ խորհուրդներ ձեզ բոլորիդ, ովքեր զբաղված են գյուղատնտեսության մեջ, ովքեր զբաղված են պարարտանյութերի թունաքիմիկատների կիրառման, օգտագործման, ծանոթ են վաճառքով, նախ եւ առաջ խոսքը վերաբերում է գյուղացիներին, հայ ֆերմերին։ Կիրառեք չափանիշներով, իր նշված չափաքանակներով, որոնք գրված են պիտակի վրա, որոնք գրված են տեխնիկական այդ փաստաթղթերում։ Մի փորձեք ընդառաջ գնալ, այսպես ասած, տհաճ երևույթների։ Եթե թունաքիմիկատների ազդեցությունը, ասենք մահացու ազդեցությունը, թունավորումներ եւ այլն կարող եք անմիջապես տեսնել, բայց դրանց մի մասի եւ թունաքիմիկատների եւ պարարտանյութերի բացասական ազդեցության մասին մենք անմիջապես չեն կարող տեսնել։ Հետագայում սերունդներում է դրսևորվելու կամ մարդու օրգանիզմում տհաճ երևույթներ առաջացնելու կանցերոգեն քաղցկեղածին երևույթներ։ Մի մտածեք, որ թունաքիմիկատ կիրառեցիք կամ շատ պարարտանյութ տվեցիք, բերքը ստացաք, վաճառեցիք, դուք չեք ուտելու, ձեր երեխեքը չեն ուտելու։ Պատտվելու է գահացնի ձեզ։ Մեկը դուք եք ինչ-որ բան առնելու, չէ՞, ձեր երեխաների համար, կամ ձեր սերունդները, բարեկամները, հարազատները։ Երկրորդը, մի վստահեք ոչ ոքի։ Դուք ինքներդ կարդացեք, եթե դուք չեք հասկանում, դիմեք մասնագետին։ Դիմեք փորձառու մարդկանց, փորձառու մասնագետին, բայց ոչ նրանց, ովքեր ասում են դոզան բարձրացնել, դրանով օգուտ կտա, դոզան բարձրացնելով պայքարեք վնասատուի դեմ, դիմեք մասնագետին, ինքը ճիշտ խորհուրդ կտա։ Պետք է փոփոխել, պետք է դոզաները համապատասխանաբար պահպանել, բայց փոփոխություն իրականացնել պեստիցիդների կիրառումներ, պարարտանյութերի չափաքանակներով կիրառեք։ Եթե նորմալ մասնագետ հանդիպեք, հարցրեք, որ պետք է պարարտանյութերը հողմացնել տվյալ պահին, տվյալ տեսակը։ Ոչ թե վերցնեք կարբամիդ լցել, ասենք հետագայում քայքայվի, ոչինչ, բերքը ուժեղ կլինի, ամոնիական սելիտրան։ Երրորդը, հիշեք, որ պարարտանյութերի
կոնկրետ պարարտանյութերի կիրառումը ոչ միայն առողջության համար է վնասակար, այլ նաև ֆինանսապես շատ հաճախ վնասում է ձեզ։ Այսպիսի մի օրինակ, Արտաշատի մի քանի գյուղում 2 տարի առաջ տեղի ունեցավ այսպես մի երևույթ։ Ծիրանենին մինչև լրիվ հասունանալը հատակի մասից փչանում էր կամ ներսը բացելուց դեռ չհասունացած, դեռ չքաղցրացած սկսում էր սևանալ։ Նույնիսկ Մոսկվա տեղափոխող ծիրանները, նույնիսկ որ գնել էին, սառնանի մեջ արդեն սկսել է փչանալ։ Ինչից է դա գալիս։ Գյուղացիների դա, այսպես ասենք, հնարամտությունից, որ պարարտանյութերը եւ արմատային եւ արտարմատային անչափ մեծ ոչ նորմալ դոզաներով տվել էին, ինքը սկսել էր արդեն ժամկետի շուտ հասունանալ, ոչ թե պտուղը հասունանալ բնական ճանապարհով, այլ ժամկետի շուտ մեծանալ ու խոնավության արկայության դեպքում սկսել էր սևանալ։ Դրան էր նպաստել նաև մյուս կողմից, ասենք, ագահությունը որոշ մարդկանց, որ բերքահավաքից պետք է ջրումներ կատարեն 10-15, նույնիսկ 20 օր առաջ երբեմն 10-15 օր առաջ ջրելու փոխարեն 3-4 օր առաջ էին ջրել, որպեսզի հեկտարի հաշվով բերքը մի քիչ ավելանար։ Եվ դա հանգեցրել էր ամբողջ ֆինանսական նաև դուրժման։ Ոչ ոք չտարավ, նոր 2 տարի առաջ երբ ինձ կանչեցին գյուղնախարարության որպես տեսուչ, նայեց։ Ուզում էին ասեին դասանկային հիվանդություն է, բայց պարզվեց, որ գյուղացիների հիվանդություններ, այսպես ասենք, որ ժամանակից շուտ փորձել էին մեծ քանակի բերք ստանային։ Եվ վերջում մի 4-րդ խորհուրդը աշխատեք պակասեցնել թունաքիմիկատների քանակի օգտագործումը, աշխատեք պակասեցնել արհեստական թունաքիմիկատների եւ արհեստական պարարտանյութերի, հատկապես ամոնիակային սելիտրայի եւ կարբամիդի օգտագործումը։ Բնությունը ինքը ստեղծել է եւ խնդիրը, ստեղծել է եւ լուծումը։ Կան տարբեր օրգանական պրեպարատներ, օրգանական պարարտանյութեր, որ կարող են փոխարինել, եթե ոչ լրիվ, գոնե մասամբ։ Աշխատեք ծանոթանալ օրգանական գյուղատնտեսության հասկացությանը։ Ես դեմ չեմ թունաքիմիկատների վաճառքին, դեմ չեմ պարարտանյութերի վաճառքին, բայց մյուս կողմից պետք է հասկանալ, որ Հայաստանում այնքան թունաքիմիկատ է հիմա լցվում, ներմուծում վաճառքի համար, որ սարսափել կարելի է միայն։ Եթե դուք կասկածում եք, ասենք կարող եք ծանոթանալ, ես չէի ուզի ասել, ծննդատներում կամ ասենք հիվանդանոցներում ինչքան արյան հիվանդներ կան, ինչքան է բարձրացել ծնված երեխաների, ոչ նորմալ երեխաների քանակը, դա ահավոր է հիմա։ Դրա մենք բացի այն, որ արտաքին թշնամիներ են փորձում ոչնչացնել, մենք ինքս ենք մեզ փորձում ոչնչացնել մեր, այսպես ասենք, չգիտեմ, հարստացման մոլուցքի է, թե գրագիտության պակաս է։ Շնորհակալություն ուշադրության համար։ Հաջորդ հաղորդումները երևի նվիրված կլինեն արդեն Հայաստանում աճեցվող բանջարբոստանային կուլտուրաներին, սորտերին, ջերմատնային եւ դրսի, եւ նաեւ արդեն սկսենք հիվանդությունների եւ վնասատուների մասին կոնկրետ խոսենք, բացատրեմ, ցույց կտամ ձեզ շնորհակալություն, որ կգրանցվեք իմ այս ալիքում հաղորդաշարում։ Հարցերի դեպքում խնդրեմ գրեք ինձ, համարը կա, այսինքն մեյլը կա։ Միշտ պատրաստ եմ անվճար խորհրդատվական ծառայություն իրականացնելու ժամանակի ներելու դեպքում, ինչքան հնարավոր է։ Շնորհակալություն ձեզ։